մեկ լեզվի եւ մեկ մշակույթի ներքո. And not only were they attempting to confine themselves to one language and one culture, Ոչ միայն նրանք ուզում էին մեկ լեզու եւ մեկ մշակույթի կրողներ լինել, մնալ այդպիսին, they were attempting to confine themselves to one place. նաեւ նրանք ուզում էին իրենք սահմանափակել մեկ տեղանքով, So that we will not be scattered. որպեսզի չծրվենք. One language, Մեկ լեզու, one culture, մեկ մշակույթ, one place. մեկ տեղ. God will not be confined to one language. Աստծուն չի կարելի սահմանափակել մեկ One լեզվով, մեկ մշակույթով եւ մեկ տեղով. So God does something very decisive in Ոստի Genesis Աստված chapter շատ 11. որոշիչ մի բան է անում. And he's going to set the stage for the third theme in our story. Ու մեր պատմության երրորդ թեմատիկան է նախապատրաստում Աստված այսպես անելով. God comes down. Աստված գալիս է, Ծննդոց 11, The error was not the Tower of Babel. խնդիրը աշտարակը չէր. That's not what upset God in the story. Աստծուն դա չէր, որ խանգարում էր, աշտարակը չէր, որ խանգարում էր. The error that the people made Խնդիրը, որ սխալը, որ մարդիկ թույլ տվեցին, was their attempt to unite and to live in one place. նրանց ցանկությունն էր միավորվելու, միաբանվելու, մեկտեղ ապրելու. So what God does is he comes and he destroys the bond of language and he scatters the people. Ու Աստված ինչ է անում, մեկ լեզվի բարիերը ոչնդոտը քանդում է եւ նրանց ցրում է աշխարհով մեկ. Now, I'm going to stop with that thing, Genesis chapter 11, for just 1 minute. But I want you to not forget this chapter because it's going to be very important for where we go tomorrow. Հիմա այստեղ կան ենք առնելու, բայց խնդրում եմ հիշեք այս գլուխը, քանի որ վաղը այստեղից շարունակելու ենք ու շատ կարևոր է լինելու Ծննդոց 11-ը վաղը. People think, oh, that's just a story. That's just a story. Պատմություն է էլի. Story has nothing else to do with the rest of the Bible. It's just a story. Պատմություն է էլի, Աստվածաշնչի Oh, no, it's not just a story. Հենց ուղղակի մի հատ պատմություն չի է. It's actually preparing us for what's going to transpire in Genesis chapter 12. Սա պատրաստում է մեզ Ծննդոց 12-ը But հասկանալու. we're not going there today. We're not Բայց going դա there. այսօր That's for չի tomorrow. խոսելու այդ մասի, դա վաղն է. So do you see what I'm doing with you? I'm asking you to step into this story this week Տեսնում եք ինչ եմ անում, խնդրում եմ ձեզ, որ դուք ոտք դնեք այս պատմության մեջ մտնեք and to allow yourself to experience the story as Yeah. God tells his own story. Ուզում եմ, որ դուք փորձառեք այն պատմությունը, որ Աստված այն տեսանկյունից, որ Աստված է պատմում։ So you can't get ahead. Չեք կարող առաջացնել պատմությունից, ժամանակ է պետք, որ տեսարանների միջով անցնենք։ Can't skip over. Չեք կարող ցածկել պատմությունների Can't start the վրա։ story in a different place. Ուրիշ տեղից չեք կարող սկսել, պետք է սկզբից սկսեք։ Because there's design to this story. Քանի որ այս ամբողջ պատմությունը նախագծված է մանրամասնորեն։ Now there's one final thing I'm going to mention. Մեկ վերջին բան կա, որ ուզում եմ նշել։ I mentioned earlier today that Այսօր նախկինում նշեցի, can we go back to the picture of the cracked mirror? Uh-oh, frozen. So while she's looking for the cracked mirror, remember the picture of the cracked mirror? հիշում եք այս կոտրված հայլու։ You still see the image, right? Տեսնեք, որտեղ միաբանություն կա, It's a չէ՞։ distorted image. Թեև խեղաթյուրված է պատկերը։ So the question is, Հարցը դեռ է։ if we're sinful people Եթե մենք մեղավոր անձիկ ենք and we're broken եւ people կոտրված ենք, and our mind is far from God and եւ we're մեր enemies of միտքը God and we're under աստծո եւ մենք աստծո condemnation, թշնամիներ ենք, մենք դատապարտված ենք, is there any residue whatsoever of God's image in human beings Աստծո today? պատկերի մնացորդը կա մարտարարածի մեջ։ And in what ways Ու եթե կա, ապա ինչ ձևերով ենք դա does that տեսնում։ residue of the image still
still make itself plain in the world today. Ինչպես է դա երևում աշխարհում, Աստծո պատկերի մնացորդները։ And I'm going to suggest this. Առաջարկելու եմ հետևյալը. It's like a faint echo of God's voice. Աստծո ձայնի թույլ արձագանքի պես է։ And there's 4 echoes. 4 արձագանքներ կան։ And the first is this. Առաջինը հետևյալն է։ There is within every human heart, Ամեն մարդ արարածի սրտի մեջ, no matter where you go or where you live or what color of skin you have, որը what գնաս, language you ինչ speak, քունի մաշկել ունենաս, there is this deep, deep longing within the human heart for justice. մարդ արարածի սրտում կա մեծ փափագ ձգտում դեպի արդարություն։ Միշտ խնդրում ենք, չէ, արդարություն։ I know exactly where I was on the day that the Twin Towers in New York City were bombed by terrorists. Նյու Յորքում, երբ այդ զույգ շենքերը բարձր երկնաքերները ռմբակոծվեցին, ես հիշում եմ որտեղ էի։ Planes flew into those Twin Towers. I was with my wife that day. We had just gone for a workout in the morning. We went to a coffee shop. Իմ կնոջը մարզանքի էինք դուրս եկել, մի սրճարանում նստել էինք, And we were standing in the coffee shop. սրճարանում կանգնած էինք։ And you could have heard a pin drop on the floor, even though there were probably half as many people in this room in that coffee shop. Այդ սրճարանում սրանց երկու անգամ շատ մարդիկ կային, բայց եթե աստղ գետին են գներ կլսեիր։ There were 2 televisions on in the coffee shop. Երկու հեռուստացույցներ կային այդ And every սրճարանում։ eye was watching the television screens, and every mouth was open. Ամեն մարդ ապշած նայում էր բերանները, բաց, աչքերը լայն բացած։ And I said to someone, "What's going on?" Մեկին հարցրեցի. They said, you haven't heard? I said, no. They said, watch the television. Ասեց նայր։ And we just turned our eyes to the television when the second plane flew into the Ու second երբ tower. նայում էինք երկնաքերներին, երկրորդ դիկտատորն էր մտավ։ And there was a gasp in the coffee shop. It was about 9 o'clock in the morning. Առավոտ 9-ին էր ու ամբողջ Gasp! People gasp! Սալամքի ձայն շունչ քաշեցին, ապշանքի ձայն արձակեցին։ And I remember what my initial reaction Ու was. հիշում եմ իմ առաջին ռեակցիան որն էր։ This is what happened in my heart. Իմ սրտում ինչ տեղի ունեցավ։ I gritted my teeth Ադամներս կրճտեցի and I said, somebody's got to pay for this. ու ասացի մեկը պիտի վճարի սրա I դիմաց։ was angry. Զայրացած էի։ Somebody did this. Ինչ որ մեկը սա արեց, And they ought to pay for it. պետք է պատժվի սրա համար։ Let me ask you, Դες մի հարցնեմ։ was that sin Դա մեղք էր։ or was it something else? Մեղք էր թե ուրիշ բան էր։ Let me give you another scenario. Մի հատ ուրիշ պատմություն պատմեմ։ Ուրիշ պատմություն պատմեմ։ Someone drinks too much alcohol, Ինչ որ մեկը շատ ալկոհոլ է խմում, gets in an automobile, նստում է մեքենայի ղեկին, drives into a neighborhood where there's lots of children, երեխաներով մի թաղամաս է մտնում, and recklessly drives through the neighborhood ու երեխայի թաղամասով շատ արագ վարում է մեքենան։ and kills a young Ու girl սպանում on է her մի փոքրիկ tricycle. աղջկա իր հեծանելով։ And what's the reaction of the Ինչպիսի ռեակցիա ենք մենք ստանում։ Oh, it's okay. Դե ոչինչ, հա։ No big deal. Դե լավ, մեծ It's just a մաշի։ little girl. Է փոքր աղջիկ է դու։ No way. Ոչ մեկ էլ այդպես ռեակցիա չի տալիս, չէ՞։ What happens Բոլորս to ինչ us? ռեակցիա ենք There's ունենում։ anger. Զայրույթ կա, There's չէ՞։ hurt. Ցավ կա։ There's something inside of us that Մեր says, մեջ մի բան կա, որ ասում Somebody է, ought to be որ մեկը responsible for պիտի that. պատժվի դրա դիմաց։ where does that come from? Որտեղից է գալիս այդ զգացողությունը։ I'm going to suggest Ես առաջարկում եմ,
It's the echo Ենթադրել, որ դա Աստծո արձագանքն է, of a voice. Աստծո ձայնի թույլ արձագանքն է, And it's God's voice. Աստծո ձայնը։ Secondly, Երկրորդ, there is this quest that all of us have for the transcendent, for something bigger than us. բոլորս փափագում ենք մեզանից մի մեծ բանի մաստիկը լինել։ We want to know that there's something larger, more Ուզում ենք transcendent իմանալ, որ than us մեզանից մեծ գերիշխան ինչ-որ բան կա, that gives meaning to the որը world. իմաստ է հաղորդում աշխարհին։ And I'm going to suggest Եվ ես առաջարկում եմ, that that is an echo որ դա of God's image. որ դա Աստծո պատկերի արձագանքն է։ Thirdly, Երրորդը, we long to be in relationship. մենք other human ապահովում ենք մեկս մյուսի հետ հարաբերություն ունենալ։ When we are isolated and alone, Երբ մենք մեկուսացնում ենք եւ մենակ ենք, why do they put prisoners in solitary confinement? ինչու են բանդակյալներին մեկուսացման խցիկներ տանում։ It's a worse condition than any other condition. Մարդ արարածի համար ամենասարսափելի պայմաններն են։ Because we make it impossible for a human being to relate to another human being in solitary confinement. Քանի որ անհնար է դարձնում մարդ արարածին շփվել ուրիշ անձի հետ։ And it's been proven that people who live in solitary confinement, they die much earlier than those who don't. Ապացուցված է, որ նրանք, ովքեր մեկուսարաններում են բանդակված, շատ ավելի շուտ են մահանում, Why? ուրիշները։ Ինչու՞։ Because God created us Քանի որ as Աստված մեզ relational creatures. ստեղծեց իբրև հարաբերությունների ձգտող էակներ։ And then finally, Եվ վերջինը, there's this delight in beauty. գեղեցկությունով հիանալու բաղադրիչն ունենք։ We were driving up to Vanazor day before yesterday. Երեք չարչուրը դեպի Վանաձոր էին։ I've never been to your country. Ձեր երկրում երբևէ չեմ եղել։ I was sitting in the van in the back with my Նստած friends. էի մեքենայի հետ նավասում։ We were going past these huge mountains, Մեծ ձեռների միջով էինք these անցնում։ expansive fields, Այս ընդարձակ դաշտավայրերը։ and all of a sudden we came upon a Մենք sea, հանկարծակի այնպիսի գեղեցիկ տեսարան բացվեց մեր a առջև։ sea of poppies. Կակաչների մի դաշտ։ The hillsides were red, Ամբողջ դաշտը կարմիր էր։ and my mouth, Վերանս ուղղակի բաց I just մնաց։ went, oh, Կախվեց վերանս։ I have not seen that kind of beauty. Նման գեղեցկություն երբևէ չէի տեսել։ Where does that come from? Որտեղից է այն գալիս։ Is it because I just happen to like flowers? Ասենք ինչ է, ձեր կարծիքով ես ուղղակի ծաղիկներ եմ շատ սիրում, դա է պատճառը։ We all have, when we see something beautiful, Երբ գեղեցիկ ինչ-որ բան ենք we տեսնում, go, oh, that բոլորս էլ is just հիանում ենք ու ասում ենք, ինչպիսի գեղեցկություն։ something happens. Մի բան տեղի է ունենում մեր We're սրտում։ inspired. We Մենք imagine. ոգեշնչվում ենք, ներշնչվում ենք։ Where does that come from? Որտեղից է դա գալիս։ It's an echo Արձագանք է դա։ of the image. Աստծո պատկերի արձագանքն է։ All right. You're going to take a 10-minute, 15-minute break, 15 րոպեից get միջում some ունենք, coffee, սուրճ վերցրեք, and come back, and ու we're եկեք going to have questions. հարցերի համար։ Շատ լավ, անգամ եւս շնորհակալ ենք, տեսնում ենք եկեցիներն որ գրում էինք այս թեմայով, շատերը չէին հասկանում, շատերն ալ չհասկացածին հարց էին տալիս, շատերն ալ հասկանում էին։ Երեք տեսակ եկեցիներու առաջնորդներու հետ էի խոսում։ Եվ վստահ եմ, որ դուք այսօր մարդահարևը ընդունելով եկեք տեսակ, թե ինչա խորը Բարդ պատմության հասկացողական, որ մենք գազիկ տանում հանգիրենք Աստծո պատմությունը, մեր պատմությունը, բայց տեսնում եք մի քանի համարներ մեջ ինչ կար խորացած Աստվածաբանությունը, Աստծո պատմությունը մեզ դուրս է գալիս։
Ովքեր օգնվում են այս օգնեցան այսօր։ Ամենից all bless։ Եկեք զամբարդամբարդը աստիճան։ Այդա ովքեր որ չեկան, ես ուրախ որ այստեղում 10 մոբաց եկեցինելու ներկայացուցիչներով են եւ ուրախ եմ որ համար եկակ եւ տեսնում եք։ Այսինքն բաները որը ուրիշ դեպի չի լսեք։ Ես 27 տարի Հայաստանում եմ, չեմ տեսավ այսպես խորը, խորատապատ, շմարիտ, ոչ հարավանական, զուտ աստվածաբանական մեկնաբանություն, որ համար ես Աստծո փառք եմ։ Ես անձամբ շատ ողջունում եմ եւ տեսնում եք ինչա քայլեր են ալիս շարունակելու ձեր ծառայությունները ձեր եկեղեցիներում մեջ։ Այսինքն անձնական բանություն եկեղեցիների զորացման ուսուցումներ սա։ Ձեր եկեղեցիներում մեջ ունի պատկան բան այսօր շիրակցը ոչ թե պատմություն մեջ տեղերը սկսելու, ծայրերը սկսելու, ճիշտ տեղերը սկսելու Աստծո պատմությունը ապրելու։ Ես մեծապես սկաչաներված եմ ողջված։ Հիմա հետո ճիշտ վերջացնենք միջևերտիկան։ Վերջացի Դավիթ եղբայրը ասում, Դավիթ ասում, որպես պատմությունը լրիվ իմանանք, մինչև վերջը պետք է շարունակենք, շիրակենք, պատմության այսօր սխալները սովեցանք, երրորդ գլուխը, շիրակ սկիզբը սովեցանք 1 եւ 2 եւ ընթացքը եւ վերջը մի շարունակվի, անանք որ ես շնորհակալ եմ շարունակելի եմ։ Հիմա 10 րոպե տատար ունի եւ անգևից հարցում պատասխանելու ժամանակ ունենք։ Ասեմ, եթե մի քիչ առաջ ճաշյալ շատերը մոդելում էին հովիվին, խոսոյ խնդրում իրենց ազատ ժամանակները չխանգարենք, հիմա հարցումներու ժամանակն է։ Ես սկիզբում գիտեք, ամեն դիսցիպլինով կսիրեմ, գարկը սա է։ Հիմա կրնակ տատար անել, օգնվինք, անգեր ինչ հարցեր ունիք, գարկերով ներկայացել եմ ասի